Շատ կարևոր էր այն, որ հենց երեխաներն էլ այնտեղ հենց երեխաներն էին ներկայացնում իրենց երկրի խնդիրները։ 15-ամյա Անգելինա Հարությունյանն է, օրեր առաջ է վերադարձել Սլովակիայի մայրաքաղաք Բրատիսլավայից։ Նա եւ 16-ամյա Սամվել Կարապետյանը, որպես մարդու իրավունքների պաշտպանի երիտասարդ ներկայացուցիչներ, առաջին անգամ մասնակցել են երիտասարդ խորհրդատուների եվրոպական ցանցի ֆորումին։ Սա շատ կարևոր նպատակ է հետապնդում, երաշխավորելու երեխաների մասնակցությունը իրենց վերաբերելի հարցերի քննարկման եւ որոշումների կայացման գործընթացում։ Ես որպես մարդու իրավունքների պաշտպան չափազանց կարևորում եմ երեխաների մասնակցության ապահովումը տարբեր ձևաչափերով եւ չափազանց հաճախ ենք կազմակերպում տարատեսակ միջոցառումներ, որոնք ուղղված են հենց երեխաների իրավունքների ապահովմանն ու նրանց մասնակցության երաշխավորմանը։ Եկեք խոսենք երիտասարդներ, եկեք խոսենք այլ ընտրանկային խնամք ստացող երեխաների իրավունքների խթանման եւ պաշտպանության մասին խորագրով ֆորումի շրջանակում երեխաները ներկայացրել են իրենց տեսակետը, մասնակցել ոլորտի կատարելագործմանն ուղղված առաջարկությունների մշակմանը։ Այդ առաջարկությունները նաև ինձ համար են կարևոր որպես մարդու իրավունքների պաշտպան, քանի որ ես դրանք եւս օգտագործում եմ եւ պատրաստվում եմ նաեւ հետագայում օգտագործել, թե խնդիրները պետական մարմինների արչեւ բարձրաձայնելու դիտանկյունից, թե դրանց համար լուծումներ գտնելու դիտանկյունից, եւ հատուկ արձանագրեմ, որ թե մեր երեխաների ներկայացրած այս առաջարկությունները, թե դրանից առաջ ներկայացրած տարբեր առաջարկություններ նաեւ տեղ են գտել մարդու իրավունքների պաշտպանի տարեկան հաղորդման շրջանակներում։ Մասնակիցներից Սամվել Կարապետյանը, որը նաև պաշտպանին առընթեր երեխաների եւ երիտասարդների իրավունքների հարցերով խորհրդի անդամներից է, նշում է, իրենց ներկայացրած առաջարկությունները հիմնականում ուղղված էին այլ ընտրանկային խնամք ստացող երեխաների իրավունքների պաշտպանության համար մեր երկրում նոր մեխանիզմների ձևավորմանն ու խթանմանը։ Կազմել էինք ինքն առաջարկություններ, կարող եմ թվարկել, որոնցից ինձ համար ամենակարևորը դա այն էր, որ երեխաները ինչքան հնարավոր է քիչ ժամանակ են անցկացնում այդ հաստատություններում, որտեղ ապրում են այլ ընտրանքային խնամքի տակ, այսինքն հնարավորինս շուտ տեղափոխվում են ընտանիքին մոտ միջավայր։ Առաջարկները շատ երկրներին նույնն էին, քանի որ գլոբալ խնդիրները չեն տարբերվում եվրոպական երկրներում։ Մի քանի խնդիրներ միացվեցին իրար եւ կազմվեցին առաջարկությունները միացվեցին իրար եւ ընտրվեցին այն գլխավոր առաջարկությունները, որոնք թվացին ամենակարևորները եւ պետք է ներկայացնեն հետագայում։ Այս ֆորումները շատ օգնում են նրան, որպեսզի հասարակության մեջ այլ ընտրանքային երեխաների խնամքը ավելի հասանելի դառնա, քանի որ շատերը նույնիսկ կարող են տեղեկացված չլինել։ Հիմա Հայաստանի եւ ընդհանրապես միջազգայինորեն փորձում են մոտենալ ավելի ընտանեկան մոդելին։ Ֆորումի մասնակից թիմերի համատեղ մշակած առաջարկությունները կներկայացվեն 2024 թվականի սեպտեմբերին կայանալիք երեխաների օմբուդսմանների եվրոպական ցանցի համաժողովի ընթացքում։ Քրիստինե Թորոսյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։